Գնում է մեր պարոն Լևոնենց։ Բարև ձեզ տուն։ Մեծն Լևոն պապան, ում ծննդյան օրն է այսօր եւ եկել ենք քեզ ուրախություն բերենք, է։ Դուստրը ծնունդը շնորհավոր լինի։ Որոշել է նրան ուրախացնի։ Անահիտ դուստրը։ Վախեցար։ Շատ է սիրում իր հայրիկին եւ որոշել է, որ պետք է տարբերվող ու գեղեցիկ բերը պտի տակ անակնկալ կազմակերպի։ Հուզվար, իսկ մենք գնում ենք անակնկալը տեղ հասցնենք։ Չէ, մի րոպե պատմեմ ինչա կա։ Տիկ մի կոնյակ, բակալն էլ հետ, բակալով, բակալային կոնյակ ենք տանում։ Մեր տան հույսն է հայրս։ Մենք մուտք ենք գործում մեծն Պարուր Սևակի ծննդավայր։ Տեսեք, Պարուր Սևակի տուն թանգարանն էլ այս ճանապարհով գնում ես։ Տեսեք ընկերներ, այստեղից գնում ենք եւ ձախակողմյան հատվածը արդեն այսպես բարձրանում է Պարուր Սևակի տուն թանգարան, իսկ այն ճանապարհը, որը դեռ ասֆալտապատ չի, գնում է մեր պարոն Լևոնենց տուն, ում ծննդյան օրն է այսօր եւ դուստրը որոշել է նրան ուրախացնի։ Անահիտ դուստրը շատ է սիրում իր հայրիկին եւ որոշել է, որ պետք է տարբերվող ու գեղեցիկ անակնկալ կազմակերպի։ Իսկ մենք գնում ենք անակնկալը տեղ հասցնենք։ Տանում ենք քաղցրություն եւ իհարկե քաղցրությանը մոտիկ մի կոնյակ, բակալն էլ հետ է, բակալով, բակալային կոնյակ ենք տանում։ Սիրուն կոնյակ ենք տանում որպես նվեր հայրիկին դստեր կողմից։ Դուստրերը ուրիշ սիրով են հայրիկներին սիրում, քաղցր ու նուրբ։ Դրա համար դուստր ունեցեք գոնե մի դուստր։ Իմ նման էլի, գոնե մեկը ունեցեք։ Մեկը շատ չէ։ Մոմերը որպեսի տուր։ Հիմա սիրուն մոմերը կտեղադրենք տորթի վրա եւ կգնանք պարոն Լևոնին շնորհավորելու։ Հուսանք նա շատ կուրախանա։ Մոմերը դրեցինք, այնուհետև վերցրեցինք ինչ, կոնյակը վերցրեցինք։ Երկու հրավառություն, որը հենց հիմա կվառվի մեր պարոն Լևոնի ծննդյան համար։ Գնացինք։ Այստեղ ագրեսիվ շուն կա, լուսամուտից նայողներ ունենք, շուտ գնա, ալիք։ Լուսը չես միացրել։ Բարև ձեզ, ախ ձեր շունը ոնց վախացրեցին։ Այս աշխարհում շատ թանկ ես ինձ համար, հայրիկ կյանքս կտամ քեզ, քեզ համար։ Մեծն Լևոն պապան, հազար բարին, ծնունդը շնորհավոր լինի, եկել ենք քեզ ուրախություն բերենք, է։ Վախեցար, թե շունդ արդեն ասաց, որ մարդ է գալի, հե։ Հուզիչ անակնկալ ենք եկել անենք։ Արել, միշտ ես որդուդ ներել իմ հայրիկ, հայրիկ կյանքս քեզ տամ, հպարտ հանի կամ սխալներս ներիր, ինձ փոքր համարիր, հայրիկ կյանքս քեզ տամ, հպարտ եմ քանի կամ։ Մի հուզվի, չէ, քեզ շատ սիրում են, առողջ լինես, կարևորը անակնկալում կողմից կլինի։ Էդ ես մտածում։ Ես մտածում եմ։ Հələ սա կլինի։ Կա։ Հələ սա մի քիչ։ Չեմ ասում։ Շատ է, մեկ ալտամիսու շտապ։ Հա, դե լավ, ուրեմն երազանք պահի փչի հեսա կեսերից ես կասեմ։ Շերանք ունես մնացել, օտար հողում կարոտին դիմացել, քանի գիշեր անք ունես մնացել։ Ընդունի, ընդունի քաղցրությունը, ասես ընդունիր, առողջ ելնես, լավ ելնես, նվերդ էլ տամ։ Չտամ նվեր։ Շեղալ, որ բերես պիտի տաս։ Ես էլ եմ տալի։ Էնի վերց, ահա, ահա, ահա։ Էս էլ նվեր է։ Ապրես, ապրես։ Չես ուզում տարբերակներ ասես մի քիչ սխալվես։ Չէ, որովհետև Հա, էդի ճիշտ չի լում, էլի, չէ։ Միշտ դեղաներ։ Ես չեմ կարա մեկ անգամ, դա կարող դրան միշտ։ Անահիտի քո դստեր կողմից է, շատ-շատ սիրում է իր պապային, առողջ ելես, լավ ելես։ Ապրես, ապրես, ապրես։ Հուզվար։ Դե եթե հուզվել ես, մի հատ էլ սենց է, մի հատ էլ սենց է։ Հիմա սալֆետկա տվեք էլ, այդ մարդուն չեք ծնում, հուզվել է։ Չէ, մի րոպե պատմեմ ինչ ա կատարում։ Ես պիտի շատ արագ հիմա գնամ, ուշ եմ էլի, առանց են էլ եկել, մի տեղ էլ եմ գնում, կուշանամ, քեռ լավ ես։ Քեռին է։ Հա, դե, բարեկամներ ենք, Բարև։ Դե, ձեզ լավ որ, մենք գնացինք, չեմ կարա, պրոստը չեմ կարա։ Չէ, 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 հետո, հետո, մեր ուրիշ անգամ։ Հաջորդը, երրորդին կնստեմ, ես երկրորդ անգամ էի գալիս։ Ընկերներ, քանի որ Հովհաննեսը նոր է սկսել նկարահանումները, նա շատ հաճախ մի թեթև սխալներ է թույլ տալիս, լույս չի վերցրել։ Լույսը չի վերցրել։ Ուրա լույսը, Հովհաննես։ Լույսերը, երկու լույս կա, ոչ մեկն էլ չի վերցրել։ Դե, ոչինչ, դուք լայք եք, հաջորդ անգամ կվերցնի, չէ՞, կվերցնես, չէ՞։ Դե ձեզ լավ որ մենք գնացինք, հեյ։ Գերմանական ավչարկա, խելոք մնա։ Հելանք դե, ձեզ լավ որ, քերս էլայ։ Ռոմանտիկ լայքեր, բանաստեղծական լայքեր տվեք մեզ ու գրեք մեր մեծն Պարուր Սևակի տողերից հայրիկին նվիրված։ Ոնց էլ չլինի գրած կլինի հայրիկի մասին։ Մեր տան հույսն է հայրս։ Սա միրաժ է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան։